Ես իմ կրթությունն ստացա քույրականի գծով Մարտունիում։ Սովորելուց հետո ինձ լիքը այդպես ուզողներ շատ-շատ կար։ Որտեվ գյուղի մեջ էինք ապրում, բոլորը ճանաչում էին ինձ։ Գիտեին, ինքան շատ էին, բայց ես ասում էի, պետք է սովորեմ, բրցնեմ նորից, այդ ամուսնանալու նպատակ չունեի երբեք։ Այդ առաջին, որ ինձ ուզում էր, գյուղից էր, ինձ փախցրեց տարով ու զորով, սենց ոնց որ ասած միամի ձևով, զորով, որ ես երբեք չէի ուզում, նույնիսկ ծիծաղս գալիս էր, ասում էի, վայ, ես ուրեմ, այսքան ուզողներ մեջ դրան պիտի առնեմ, չէի ուզում, տենց ինձ զորով հաղցրեցին տարը։ Ես ասեցի, դե որը տենց հա, եթե եկել եմ իմ ճակատագիրնա, որպիսի մետևից անում չնգնի, ուրեմ ես պիտի մնամ, մնացի։ Երկու ամիս հետո տենց ղիացա ու պտուղան այդ ծանր աշխատանքի հետևանքով, լիքը ծանր աշխատանքների հետևանքով այդ պտուղը փչացրի։ Տարան հիվանդանոցում, վերջում հանեցին, ինչ չարին, օրգաներս վնասին։ Ու դրանից հետո երկու տարի այդ ընթացքում ես չղիացա։ Ամիսների ընթացքում, հա, երեխային պահանջում, երեխա, թե մենք երեխա ենք ուզում, ոնց որ ասեն, հել գնա էլի, երեխա եմ ուզում, այդպես ասի, դե քեզ աջողություն, ես կգնամ, դու գնա, թող քեզ երեխա լինի։ Եկան էլի ուզողներ եկան ինձ, այտենց ոնց որ ծնողներիս էլի համուզեցին։ Միրոքից չէի ուզում, ասում էի չէ, ոնց որ արդեն վախենաս, ոնց որ արդեն չգիտես էլի, ես ասենք մտածում էի, որ չեմ ունեցել, բայց ես պետք է ինձ մեկի հետ ամուսնանայի, որ արդեն երեխու պրոբլեմ չլիներ։ Լիվոնի խնդրանքը շատ էրի վրին կազդիր, համարյա կարել ես էլ նենց լալով էլ ինչոր խնդրիրս էր, ես բայի մերեխ է, գիրեք խատ էրեխա ունիմ, ես արդեն չգիտ ինչ պադասխանի որ իտ պարնքս էր, որոշեցի որ կամ, սիկ էթա մի էրեխայան էլի, Հաղամի գուցի, իտի ասուցա, աստվազն անձի, նվերակի տա, ես պտի պախեմ։ Հենց առաջին ուրվանից, հենց սկզբից, որ հանդիպել եմ երեխեքի հետ, երեխեքին սիրել եմ, երեխեքն էլ ինձ, ու ինձ ասել են մամը։ Հիմա մեծը, որ գնաց բանակ, միշնակին էլ տարան, ուվագիմին էլ տարան, հիմա ես ու աղջիկն ենք, միայնակ ստեղ իրան պապան էլ այդ հանասունների կերի հետևից է գնացել, ինքն էլ ա գալ, իր մնում ա, ուգնում ա,
շատ շատ քանակով անասուն էր, Մերի ջան, մի 6 կթի ովեր ունենք, որ գյուղը պահել հնարավոր չի, դրա համար եկել եմ սար, եկել եմ ազատ տարածության մեջ, որպեսզի կարողանանք պահենք մեր անասուններին։ Կթում ենք կաթը, մշակում ենք, պանիր ենք անում, կարակը անում ենք, սմետանը անում ենք, դե որ կլենտներ ունենում ես ծախում ենք, չենք ծախում, հորած պանիր ենք անում, ահագին մեծ աշխատանքներ են, էլի, մենք էլ էդ էլ մեր եկամուտն ա, մեր տարվա ապրուստն ա, եթե դրսի աշխատանք չունենք, զբաղվում ենք այս ձևի բաներով։ Սուներին կթելու, կովերին կթելու, անցանք գործի։ Հիսա սկսում ենք մեր եղնիկից, եղնիկնա, հեսի մեր եղնիկնա, հեսի սմբուլնա, մեր սմբուլնա, ենի մեր նախշուննա, են մյուսը մեր ֆինջաննա, են մյուսը չալոնա, ես մյուսը Սեյրաննա, են մյուսը են աջորդը մեծ ֆինջաննա։ Ամեն օր առավոտ, իրիկուն ես մեն գործին ենք, Մերի ջան, առավոտ, իրիկուն ես նույն գործողությունը, ամեն օր կաթ մշակել, ամեն օր պանիր գծել, ամեն օր զբաղվում ենք ես անասնապահության, բելի, մեր աշխատանք, մեր գործը սայը։ Մի քիչ մարդը այդ երոգնացություն, լարվացություն չեն, ամեն ինչ լավ է։ Երջանիկ են, որ պահել են, մեծացրել են, հիմա արդեն չափահաս են երկուսը, մեկը դեռ ոչ։ Միշտ ասում էի Աստղա ջան, մեղք են, ինձ մի բան չլինի, ես էլ ապրեմ, մինչև իրանք դառնան չափահաս, ամուսնանան, իրանց էլ ամուսնացնեմ, որ ինչ կլինի, թող լինի։ Միշտ էդ եմ մտածել։